պատվաստվել է կորոնավիրուսի դեմ։ Չէ դեր, առիթը չէ ընձայվել, բայց շուտով երևի կպատվաստվենք։ Որ պատվաստանյութը կտրեք։ Ընդրության հարց չի այստեղ, որովհետև այն պատվաստը, որ կարելի է առնել, այդ մեկը պիտի առնենք, որ մենք պաշտպանվենք այս բարակայում։ Համաճարակը լուրջ բան է, պետք է մենք պաշտպանված լինենք։ Բոլոր պատվաստանյութերին վստահում եք։ Այո, պատվաստանյութերին վստահում եմ, որ ես երևի AstraZeneca-ով կպատվաստվեմ և ոչ մի վախ չունեմ։ Չինական պատվաստանյութի նկատմամբ նույնպես վստահություն ունեք։ Ես այնքան այդեն, որ այդ երկիրը պատվաստվում է այդ պատվաստանյութով, ես պատրաստ եմ որպես Հայաստանի քաղաքացի պատվաստվելու։ Ինչու՞։ Դե, ինձ թվում է, պատվաստանյութերի, ինչու՞։ Սպասում ենք կառավարության անդամները տեսնենք ինձ ոնց են ազգում նոր։ Բայց արդեն շատերը դեռ ապրիլի սկզբից սկսել են պատվաստվել, ասում են, որ իրենց լավ են զգում, որևէ հակազդեցություն չկա։ Դե ամեն մարդ ու մոտ յուրահատուկ է, ինձ թվում է, չէ՞։ Բոլորի համար չենք կարող ասել, որ լավ կզգան պատվաստանյութից հետո։ Ինքը դիմադրի, քան պատվաստանյութով կեղծ պատկեր ստացվի։ Որևէ պատվաստանյութի չեք վստահում։ Տվյալ կովիդի համար չէ, տվյալի համար չէ։ Իսկ ընդհանրապես այն, ինչու՞ չէ, պատվաստանյութերը անհրաժեշտ են, ինձ թվում է։ Իսկ ձեզ ինչ է պետք, որ վստահություն առաջանա ներկայիս պատվաստանյութերի նկատմամբ հակակովիդային։ Ինձ թվում է բնակչության մեծ ամասնությունը, եթե լավ կզգա իրեն, արդեն ինձ թվում է, որ էֆեկտիվ կլինի այդ դեպքում։ Իսկ հիմա, քանի որ նոր են սկսել դեռ պատվաստվել, ես չգիտեմ ճիշտ ասած, մահվան դեպքեր Հայաստանում գրանցվել են թե ոչ, բայց կան, չէ՞, դեպքեր, որ արտասահմանում նույն պատվաստանյութով պատվաստվել են և մահացու դեպքեր կա։ Այնպես որ առայժմ չենք կարող վստահել։ Ենք հավատում, որ այդ պատվաստանյութով են հենց պատվաստում, կարող ուրիշ բան ունեն։ Իրենք Սպուտնիկով են կամ նոր չինական պատվաստանյութ են ներմուծել, միգուցե չինականով են պատվաստվել։ Բայց իմաստը ո՞ն է։ AstraZeneca-ի հետ կապված շատ լուրեր են պատկվում, բացասական լուրեր իհարկե։ Դրա համար կարծում եմ դեռ շուտ է եզրակացնել, որ դրական արդյունք կտա պատվաստվել։ Սպուտնիկով պետական պաշտոնյաները պատվաստում, ժողովրդին հրամցին են AstraZeneca-ն, որը որ համաշխարհային մասշտաբով արդեն իրան չի արդարացնում, ասենք մահացության դեպքերից կախված, բնակչությանը տան այդ պատվաստանյութը, իրանք ավելի որակյալով պատվաստում։ Դե շատ թեթև եմ կարել, չեմ վախենում։ Բայց եթե գուցե եթե պատվաստվեք, որ պատվաստանյութը կտրեք։ Ես ասած տեղյակ չեմ, քանի տեսակի պատվաստանյութ ունեմ։ AstraZeneca, անգլիական, Sputnik V-ն, ռուսական ու չինականն են նաև գալու։ Ոչ մեկը, որովհետև դեռևս ինքը լավ ուսումնասիրված չի հետևանքները։ Ասում են, որ փող վարչապետներից մեկը AstraZeneca-ով է պատվաստվել, մյուսը Sputnik V-ով։ Դե դա իրենց ընտրությունն է, ես չեմ գնում ղեկավարության հետքերով։ Այսինքն այն ինչ անում են նրանք, պարտադիր չէ, որ ես ևս անեմ։ Ինչպես պետք է վստահություն առաջանա ձեզ մոտ, որ պատվաստեք։ Օրինակ, յուրաքանչյուր պատվաստանյութ, ես կարծում եմ, փորձաշրջան պետք է անցնի 1-2 տարի և հետազոտեն հետևանքները, իսկ դա չի անցել։ Պատվաստվել է կորոնավիրուսի դեմ։ Չէ, թե կոնկրետ այս կորոնավիրուսի պատվաստանյութի նկատմամբ վստահություն չկա։ Դեռ ոչ։ Պատրաստվում եք։ Դա չգիտեմ ճիշտ ասած։ Ինչու՞։ Ցանկություն չկա դեռ։ Բայց չեք ցանկանում պատվաստվել պաշտպանված լինել վարակից։ Դե չէ, ջահել եմ, բան չի լինի, նորմալ է։ Բայց երիտասարդներն են վարակվում, մահանում են։ Չէ, բարքասոլ ես չեմ վարակել դեռ։ Բայց եթե պատվաստվեք, որ պատվաստանյութը կընտրեք։ Դե Սպուտնիկն են ամենաշատը գովում, հնարավորով Սպուտնիկ էլի։ Պատրաստվում եք պատվաստվել։ Ասեմ, այս հետաքրքիր հարց եք տալիս, ես չեմ վարակվել, չեմ էլ պատրաստվում վարակվել, որտեղ դիմակ եմ կրում, հաղթահանում եմ ձեռքերս միշտ։ Բայց պատվաստվել է նույնպես պաշտպանիչ միջոցների շարքին։ Տեղյակ չեմ, նոր եմ լսում ձեզանից։ Ոչ, դեռ ոչ, դեռ ոչ, ուղղակի ժամանակի հարց է դրա համար, աշխատանքի մեջ ենք, դրա համար չի հաջողվում, բայց պարտադիր պետք պատվաստենք անպայման։ Որ պատվաստանյութով եք պատրաստվում պատվաստվել։ Կարծում եմ Սպուտնիկով։ Սպուտնիկ V-ով, հա, միանշանակ։ Ինչու՞։ Չգիտեմ, ավելի շատ ռուսական է շնչում։ AstraZeneca-ով չեք ցանկանա պատվաստվել, AstraZeneca-ով բրիտանականով։ Ճիշտ ասած, ծանոթ չի դա։ Սպուտնիկի մասին կարդացել եմ,
Բայց դա չեմ պատրաստում AstraZeneca-ի պատվաստան։ Վտանգները մի քիչ շատ են։ Պաշտոնյանն էի շատերը քաղաքական գործիչ են, ես զանով եմ։ Ասում են, բայց ինչի մանակ դրանով է, թե չէ, միայն ասելով չի։ Դե հիմա ես նա եմ ավելի անվտանգ համարում։ Դրա համար նրանով պիտի պատվաստեմ։ Ես սրսկվել եմ նորմալ, սպուտնիկի նորմալ տարել եմ ամեն ինչ, ոչ մի բան չկա։ Սրսկում ես ու հանգիստ ման ես գալիս։ Իսկ AstraZeneca-ի նկատմամբ էլ ունեք վստահություն։ Ես չգիտեմ, AstraZeneca ինչ է, ինչ չի, հով այդի, դե որոդի ասում են, որ այդի մի քիչ վտանգավոր է, հա։ Չգիտեմ, Եվրոպայում, եթե AstraZeneca լավ էլ Սպուտնիկ V-ից, այդ ոնց է, Եվրոպայի ժողովուրդը գալիս են տուրիստ Ռուսաստան, ու Սպուտնիկ V-ը են սրսկում։ Դա համար չգիտեմ։ Եվրոպական շատ երկրներում արգելվել է պատվաստանիթը, որտեղ մահվան դեպքեր են գրանցվել, բայց մեզ մոտ շատ պաշտոնյաներ, օրինակ փոխվարչապետը հենց դրանով է պատվաստվել։ AstraZeneca-ով, սա հա։ Իզուր։ Չգիտեմ ես։